Americații հեղինակավոր փորձագետները չեն բացառում, որ հաջորդ տարի Ղարաբաղում նոր ռազմական հակամարտություն կարող է բռնկվել, ընդգծելով խնդրի շուրջ իրավիճակը գնալով վատանում է։ Միջնորդական ջանքերի ձախողման, սպառազինությունների մրցավազքի և հրադադարի հաճախակի խախտումների հետևանքով Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների վերսկսման վտանգը գնալով աճում է, փաստում է Ամերիկայի ամենաազդեցիկ փորձագիտական կենտրոններից մեկի, Արտաքին հարաբերությունների խորհրդի զեկույցը, որի նպատակն է կանխատեսել 2017-ի հավանական հակամարտություններն ու դրանց հնարավոր ազդեցությունը Միացյալ Նահանգների վրա։ Առանց արդյունավետ միջնորդական ջանքերի հրադադարի խախտումներն ու նոր թափ ստացած լարվածությունը կարող են վերստին բորբոքել Ղարաբաղյան հակամարտությունը, ապակայանացնելով հարավային Կովկասը։ Սա կարող է ազդել նաև Ամերիկայի տնտեսական շահերի և համաշխարհային նավթային շուկայի վրա, փաստում են վերլուծաբանները, չբացառելով, որ նոր պատերազմի հետևանքով Ադրբեջանից գազի և նավթի արտահանումը կարող է ընդհատվել։ Ղարաբաղը ավելացնելով հաջորդ տարվա վտանգների շարքում, որոնք պետք է կանխարգելել, ամերիկացի փորձագետները միաժամանակ պատերազմի բռնկման հնարավորությունն ու նահանգների վրա դրա ազդեցության մակարդակը շատ բարձր չեն գնահատում։ Փոխարենը Ամերիկայի ազգային շահերին լրջագույնը սպառնացող և խիստ հավանական է համարվում ռազմական բախումը ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև։ Արևելյան Եվրոպայում Կրեմլի ագրեսիվ վարքագծի պատճառով ՆԱՏՕ-ի անդամ երկրներից մեկի հետ հակամարտության բռնկումը միտումնավոր կամ ոչ դիտ տավորյալ դարձել է 2017-ի ամենագլխավոր մտահոգությունը, փաստում է զեկույցը։ Ընդ որում ամերիկացի փորձագետները նույնչափ հավանական և վտանգավոր են համարում նաև ռազմական գործողությունների ակտիվացումը թուրքերի և քրդերի միջև։ Եթե քրդերը հաջողեն Սիրիայի տարածքում անկախ պետություն հիմնելու գործում, դա կարող է ակտիվացնել անջատողական տրամադրությունները մերձավոր արևելքի քրդաբնակ մի շրջաններում ևս, պնդում է զեկույցը։ Արտաքին հարաբերությունների ոլորտում հայտնի մասնագետները նաև ընդգծում են, որ թուրք-ամերիկյան կապերը սկսել են երերալ Ամերիկայում բնակվող հոգևորական գործիչ Ֆեթուլլա Գյուլենին արտահանձնելու շուրջ տարաձայնությունների պատճառով։ Հաջորդ տարվա գլխավոր վտանգների շարքում են նշվում նաև քայքայիչ կիբերհարձակումները Ամերիկայի ենթակառուցվածքների վրա, ինչպես նաև հնարավոր ահաբեկչությունները Ամերիկայի տարածքում կամ դաշնակից երկրներում։ Հիմա, երբ Վաշինգտոնում նախագահական նոր վարչակազմ է իշխանության գալիս, անհրաժեշտ է օգնել որոշում կայացնողներին, որպեսզի նրանք կանխեն և խուսափեն ամերիկյան շահերին սպառնացող ճգնաժամերից, հայտարարել է փորձագիտական կենտրոնի ղեկավար Փոլ Սթեյրզը։ Զեկույցն իր հերթին փաստում է, նորընտիր նախագահ Դոնալդ Թրամփը պաշտոնը ստանձնում է փոթորկահույս ժամանակներում, և հնարավոր է շատ ժամանակ չանցած արդեն նրա վարչակազմը կանգնի որևէ լուրջ արտաքին ճգնաժամի առաջ։